Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի ամառային կրթական ծրագրերի շարքն այս տարի համալրվել է ստեղծարարության դասընթացով, որը միտված է պատանիների ստեղծարար մտածողության զարգացմանը։ Իսահակյանական ոգեշնչող միջավայրի ընտրությունը միանգամայն օրինաչափ է, քանի որ թվային աշխարհում եւ տեխնոլոգիաների զարգացման այս դարաշրջանում ակնհայտ է ստեղծարար մտքի պակասը եւ թանգարանում փորձել են այն լրացնել հատուկ դասընթացի միջոցով։ Վստահ եմ, որ հենց վարպետի կերպարը մեծապես նպաստում է երեխաների երևակայության թռիչքին ու նոր գաղափարների ծնունդին։ Մշակույթի գործոն հասարակական կազմակերպության հետ միասին մենք նախաձեռնեցինք պատանիների դպրոց Իսահակյանի տուն-թանգարանում, որտեղ պատանիները կարող են ուրույն ձևով մեկնաբանել գրականությունը, ուրույն ձևով մեկնաբանել ստեղծարարությունը։ Մեր օրերում կարծես մեր ամենամեծ զենքը մնում է մեր ստեղծարար միտքը եւ կարծում ենք, որ ամենակարևորը մեր երեխաների մեջ սա զարգացնելն է այս պահին։ Վարպետի հուշասենյակում անմիջականորեն առնչվելով պոետի ստեղծագործություններին եւ կյանքի տարբեր շրջափուլերի դրվագներին, դասընթացավարը տարբեր մեթոդների ու փորձարկումների միջոցով գործնականում պատանիներին մղում է գտնել երևույթների ներքին կապն ու օրինաչափությունները, դրանք կապել միմյանց եւ զարգացնել երեխաների վերացական մտածողությունը։ Արդեն լաբորատորիայում նրանք փորձելու են նոր փորձառությունը վերածել նյութական արդյունքի։ Դասընթացի միջոցով ուզում ենք զարգացնել երեխաների երևակայական միտքը, ամենակարևոր երևի մեր նպատակներից մեկը դա է եւ մյուս շատ կարևոր նպատակը փորձարկումներ անելը, անընդհատ փորձարկելը, բացահայտումներ անելը, ստեղծագործելը, ինչ որ իրեր ստեղծելը, դասերի ընթացքում ունենալու ենք իրեր, որոնք ըստ էության ոչ մեկից պետք չեն, բայց փորձելու ենք դրանց միջոցով ինչ որ պետքական բաներ ստեղծել։ Նախագծի գործընկեր մշակույթը գործոն հասարակական կազմակերպության ղեկավարի գնահատմամբ թանգարան հասարակական կազմակերպություն գործակցությունը կարող է վերածվել արդյունավետ մի գործիքի, որով մշակութային ժառանգությունն անհամեմատ ավելի հասանելի կդառնա սերունդներին։ Ակնկալում ենք, որ մեր պատանիները ավարտին ավելի ստեղծարար միտք կունենան, ավելի ստեղծարար զարգացած միտք կձևավորեն եւ կկարողանան իրար հետ նույնիսկ չհամադրվող մտքերը համադրել եւ ստանալ այնպիսի կոմբինացիաներ, որոնք կնպաստեն տարբեր ոլորտներում առաջընթացին Հայաստանի ազգային եւ պետական շահի առաջխաղացմանը։ Ծրագրի հեղինակները լիահույս են, որ այն ավելի կընդարձակվի եւ կտարածվի նաեւ մարզերում, ստեղծարարության դասընթացներում ներառելով հնարավոր շատ պատանիների։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, լուրեր։